Ժամանակակից մարդու կյանքում ինչ վտանգներ կան կամ ինչ ենք մենք անում, որը բերում է խնդիրների, որոնք էլ պետք է բուժել կինեզիոթերապիայով, այսինքն գուցե նստակյաց կյանքը, ամբողջ օրը համակարգչի դիմաց լինելը։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, այսօրվա դարաշրջանում նստակյաց կյանքը շատ է ազդում ողնաշարի վրա։ Այսպիսի օրինակ բերեմ, երբ որ տան պատերը սկսում են ճաքել, մենք ուշադրություն չենք դարձնում պատերին, այլ ստուգում ենք հիմքը։ Նույնը ողնաշարն է, երկար նստակյաց կյանք վարելուց հնարավոր է առաջանալ ցավեր ստորին վերջույթներում, վերին վերջույթներում, գլխացավեր, այսինքն պետք է ուղղակի ճիշտ գտնել պատճառը, ոչ թե բուժել հետևանքը։ Նստակյաց ապրելակերպը շատ-շատ է ազդում այսօրվա դրությամբ ողնաշարի խնդիրների եւ ընդհանրապես հենաշարժողական համակարգի վրա։